Այսպիսի մի օրինակից, որը կարող եմ ես այսպես վերագրել մեր հայկական հեքիաթային Քաջնազարի ամերիկյան տարբերակը։ Կինը ներս է մտնում սենյակ ու տեսնում է, որ ամուսին ինչպես միշտ բազմոցի վրա հանգչել ու քնել հանգստանում է։ Այն ինչ որ մշտապես անում է, ասում է. Ամուսին ջան, ինչ ես արել ես ամբողջ ընթացքում, ասես ճանճ եմ սպանել, ասես քանի հատ ճանճ ես սպանել, ասես 5 հատ, 3 հատ տղամարդ, 2 հատ կին։ Եվ բնականաբար կնոջ հարցումը, այդ ինչպես կարողացար ամուսին ջան կողմնորոշվես, որ 3-ը տղամարդ էին, 2-ը կին։ Պատասխանը հետևյալն էր, ասես նրանցից 3-ը TV remote control-ի վրա էին նստած, իսկ 2-ը հեռախոսի վրա։ Երբ տղամարդը տուն է մտնում, հեռախոս չի առնում ձեռքը զանգելով։ TV control-ն remote control-ն է առնում ձեռքը եւ հեռուստացույցը միացնում։ Հայերենով կոչվում է հեռվից ղեկավարվող վահանակ։ Չունենք այդպեսի կարճ անվանում։ Եվ կին արմատն սովորաբար ինչ սովորություն ունի հեռախոսը ձեռքից ցած չդնելը։ Սա մի զավեշտական, բայց իր մեջ բավականին տխուր պատմություն պարունակող օրինակ էր։ 22-րդ օրն է, որ մեր ազգը պատերազմ է ոչ այդ ճղճիմ Ադրբեջանի դեմ, այլ Թուրքիայի դեմ։ Բոլորն էլ գիտեն, ամբողջ աշխարհն էլ գիտի, որ Թուրքիան է, որը միջև այսօրվաս օրը նրանք դեռ գոյատևում են ու շարունակում են։ Ադրբեջանը մեկ շաբաթում կջնջվեր երկրագնդի երեսից։ Ոչ թե մեծամտությունից եմ ասում, այլ խոսում եմ այն հստակ ճշմարտությունից, որ մենք չենք հարձակվողները, մենք զուտ պաշտպանվում ենք եւ պաշտպանվելու համար, սիրելիներս, քեզ սիրտ ու հոգի ա պետք։ Հարձակվողը միշտ մտածում է իր հետին մտքի մեջ, երբ կվերադառնամ տուն, պաշտպանվողը իր տունն է պաշտպանում, իր ընտանիքն է պաշտպանում, իր հողն է պաշտպանում եւ դրա համար համոզված եմ, եթե խոսքը Ադրբեջանի մասին էր, Ադրբեջանը մի շաբաթվա ընթացքում ոչնչացված էր։ Բայց արեք ու տեսեք, որ 22-րդ օրն է եւ ինչ որ անում են աշխարհի հզոր պետությունները, մեծ ու փոքր, իմաստուն թե անմիտ, միանշանակ մեկ բան է, ճանճ են քշում, խոսք են խոսում դատարկ օդի մեջ ու ոչ մի իրական գործունեություն չկա այս 22 օրերի մեջ։ Ուզում եմ մի քանի բան ասեմ իմ սրտիս վրա, մի քանի պետությունների հետ կապված։ Սա իմ մտաբերումն է, սա իմ ամփոփումն է, կհամաձայնվես, փարտիրոջ չես համաձայնվի, դու քո որոշումն ունեցիր։ Բայց իմ վերլուծությունը զուտ հոգևոր վերլուծություն է։ Ես ոչ քաղաքական գործիչ եմ, ոչ քաղաքական մեկնաբան, ոչ էլ ցանկանում եմ լինել։ Ուզում եմ սկսել հերթականությամբ։ Այսօր կարծում եմ շատերիս կամ ոմանցս զարմանալի է։ Ադրբեջան հասկացանք, Թուրքիա այդպես է հայտարարում Էրդողանը, իմ եղբայրներս են եւ այս պատերազմը սուրբ պատերազմ է ճակերտավոր։ Ռուսաստանը նայում է ու հետևում է, թե ամբողջից ինքը ինչ կշահի։ Եվ հետո հարց է հարցնում, այս ամբողջ տարիների ընթացքում, որ Ղարաբաղյան հարցը կար, Ուկրաինա չկար, այս Ուկրաինան որտեղից հանկած ծիլ տվեց ու հայտնվեց։ Եթե Ուկրաինայի պատմությանը վերջի մի քանի տարիների հետ ծանոթ եք, ներկա ղեկավարը Զելինսկին է, ազգանունից արդեն հասկանում եք, որ ազգությամբ հրյա է, ուրեմն չզարմանաք, թե ինչպես ընտրվեց, բայց ողբամ Ուկրաինայի վրա, ողբամ, ես չէ, Աստծո խոսքն է ողբում, տեսնում եք նրա շարժուձևը, նա փողոցային լակոտ է,
բարիս բուն իմաստով, լակոտը, երբ որ ես փորձում եմ նրա մասին ինչ-որ մի բան գտնել, ոչինչ չունի, որ նրա մասին գրած լինեն, նա ցինիկ լակոտի մեկն է, և ժողովող գրքի 10-րդ գլխի, ժողովողի 10-րդ գլուխ եթե բաց անեք, 16-րդ համարում հետևյալ տողերն եք կարդում, որ դեռ հազարավոր տարիներ առաջ Աստված միանշանակ այդ խոսքերը գրվեց այսօր պարոն Զելենսկի և Ուկրաինայի ժողովրդի համար։ Վայ քեզ երկիր, որ թագավորդ տղա է։ Եվ գիտեք Էրդոգանը այդ ոչխար Զելենսկին ինչպես խաբեց, ասեց եթե մեզ զենքով ու զորքով ու եղածով մեզի պաշտպանես ու քաջալերես, վաղը ու մյուս օրը ես քո կողքից կկանգնեմ և Ռուսաստանից կպահանջեմ Ղրիմյայի տարածքը։ Ու Զելենսկին այդ երազով կերազի ու մի օր կսատկի, մտածելով, որ հայ ազգին զոհասեղանի վրա բերի, որ Ղրիմը շահի, էդ էլ ում ձեռքից, ռուսների ձեռքից։ Ականջի թեթևը տեսել ես, Ղրիմյան էլ կտեսնես Ուկրաինայի մասը։ Այս վերջերս, երբ որ Պուտինին հարցում են հարցրել Ղրիմյայի մասին, ասել էր ընդհանրապես այդ հարցը քննելիք հարց չէ, այսինքն մոռացեք։ Թուրքիան չէ, եթե ամբողջ ամերիկյան ոտքի լինի, այդ Ղրիմյան ականջի հետևը կտեսնեն Զելենսկին և ամբողջ Ուկրաինան։ Ուզում եմ վերադառնալ մեր Ամերիկա երկրին և այդ թշվառ ողորմելի Բայդենին։ Այդ տխմարը 8 տարի շարունակ Հոսեյն Օբամայի փոխնախագահն էր։ Եվ այդ 8 տարվա մեջ նա մի անգամ նույնիսկ Հայաստան բառը իր շրթունքների վրա չի արտասանել։ Իսկ հիմի մեր թափած զինվորների արյանը հաշվին նա փորձում է քաղաքական դիրք շահել ու Թրամփին է քննադատում Հայաստանի համար։ Նա մենակ չէ։ Մեր ցավը ու տխրությունը մեկ ու երկուս չէ։ Ես ցավ եմ ապրում, որ 12 տարից ավել Գլենդելը ու Բրբանկը ու հայությունը Ադամ Շիֆի նման հրյայի է ընտրել ու ցավ կապրեմ, որ նոյեմբերի 4-ին մի անգամ եւս այս հրյային ընտրի։ Այս հրյա Ադամ Շիֆը, եթե իրապես այդպես է մեզի համոզում, որ հայերի մասին հոգ է տանում, նա ինչ վախ ուներ, որ ելներ ու հրյա պետությունը ու կառավարությունը քննադատեր, որ մինչև այսօրվաս օրը նրանք շարունակում են մատակարարել Ադրբեջանին և Թուրքիային իրենց զինատեսակները։ Գիտեք, ես այսպես էի մտածում, եթե Ադամ Շիֆի մեջ մի փոքր, մի փոքրիկ մասնիկ արդարություն էր մնացել, նա 4 տարի է ոռնում է իր հետ միացնելով Նանսի Փելոսին և Չակ Շումերին, Թրամփի ի հակառակ։ Ուր են նրա կողքին, երբ որ Հայաստանի մասին է ուզում ինչ-որ մի բան անել, ոչ Նանսի Փելոսին կա, ոչ էլ Շումերը։ Նա տարիներ շարունակ մեր հայազգին խաբել է, որտեղ մենք ուզել ենք խաբված լինել, որտեղ մեր քաղաքական գործիչները այս քաղաքում և քաղաքական մեկնաբանները մեզի խաբել են, ինչ չէ, բայց մեր մեծամասնությանը, որ Ադամ Շիֆը հրյա լինելով ճիշտ մարդ կարող է լինել։ Երկու խոսք խոսենք Իսրայելի մասին, ոմանք կողքից վերլուծություն են անում։ Ասում են, դե Իսրայելը զենք է վաճառում, միտումնավոր չի անում, նա դրամի պետքություն ունի։ Թույլ տվեք մի քանի բան Իսրայելի մասին ասեմ։ Իսրայելը որպես կառավարություն կառուցվեց 1948 թվին, և դա էլ միայն ու միայն Աստծո շնորհքով ու ողորմությունով, որտեղ Աստված մարգարեացել էր դրա համար։ Բայց նրանք շատ կարճ ժամանակից հետո մոռացան Աստծուն և մտածեցին միայն իրենց ճարպիկությանը ու ձեռներեցության հաշվին էր, որ այսօր կառավարություն ունի։ 1948 թվից սկսած մինչև այսօրվա օրը Իսրայելի կառավարությունը կովի նման կաթում է Ամերիկային։
Գնացեք ու քննեք, այս մասին լիքը տեղեկություն կգտնեք։ Աշխարհում Ամերիկան որևէ ազգ ու ազգություն այդքան չի օգնել, ինչքան Իսրայելին է օգնել ու շարունակում կօգնել։ Իսրայելը փողի պետքություն չունի։ Երկրորդը բացատրեմ։ Ամեն իսրայելացի Ամերիկայում, որ նրա եկամուտը անցնում է $1 միլիոն, նա պարտական է, որ 10%-ը ուր ուղարկի Իսրայել։ Երրորդը ասեմ, այսօր ամբողջ աշխարհի քրիստոնեությունը ուր է գնում այցելության։ Երուսաղեմ։ Եվ ինչ է տանում միլիոնավոր դոլարներ, եթե ոչ բիլիոնավոր։ Իսրայելը այսօր կարիքի մեջ չի։ Այսօր կարիքի մեջ չի։ Իսրայելի նպատակը միանշանակ մեկ բան է։ Այն որ Էրդողանը փչացած պոռնիկի նման սրա ծոցից դուրս է գալիս ու նրա ծոցը մտնում, ինչպես Զելենսկի ծոցը մտնելով նրան խոստում է տվել Ղերեմիան, մտել է Իսրայելի Նաթանայահուի ծոցը ու խոստում է տվել։ Եվ ինչ խոստում։ 92 թվի, երբ որ պատերազմները հետևում էին, ամբողջ ճակատով էին պատերազմ։ Եթե այս վերջի 22 օրվա ընթացքը հետևեք, ամբողջ պատերազմը հադրութի վրա է։ Եվ բացատրեմ թե ինչու։ Որովհետև Իսրայելը գիտի, Իսրայելը Պարսկաստանի ողերիմ թշնամին է։ Եվ Պարսկաստանը մեր սիրուն հայ աչքերի համար չէ, որ մեր հայերի հետ լավ հարաբերություն ունի։ Մենք միակ ուժն ենք, մենք միակ պատնեշն ենք, որ զատում ենք այդ ոչխար Ադրբեջանին, այն մյուս ոչխար ադրբեջանցիներին, որոնք Պարսկաստանում են ապրում։ Եվ եթե դրանք միանան, 30-ից 35 միլիոն ժողովուրդ են լինելու։ Եվ Իսրայելի մեծագույն նպատակը, որ Էրդողանը խոստացել է նրան, ու նա անվերջ մատակարարում է ինչ զինանույթ Ադրբեջանին եւ Թուրքիային, որ այդ հադրութը, այդ մեր Հայաստանի, Ղափանի եւ այդ հարավային շրջանը, որը Պարսկաստանի հյուսիսային մասն է, կջնջի ու կմաքրի եւ երկու ադրբեջանցիները միանալով Պարսկաստանը կոչնչացնեն։ Սա է Իսրայելի նպատակը։ Իսրայելը զենք չի վաճառում դրամի համար։ Իսրայելը մեր հայ զինվորների արյունը զոհասեղանի վրա է բերում, որպեսզի իր փառքը իրականացնի, ուրիշ ոչ մեկ բան։ Հիմա հասկանում եք, թե ինչու 46 թվից մինչև այսօրվա օրը նա ամեն կերպ հրաժարվում է 1915 թվի հայկական ջարդը ընդունելու։ Որտեղ նա տարիներ միտքը փայփայել այն օրը, որ հայ ազգին զոհասեղանի վրա կբերի, որպեսզի իր ուզած նկարտումներին հասնի Պարսկաստանի ոչնչացումը։ Գիտեք, մենք ամեն մեկս առավոտից գիշեր նայում ենք լրաբերը, ուզում ենք ինչ-որ մի բան, ինչ-որ մի դրական մի բան առնենք, որպեսզի մեր հոգին, մեր խաղաղությունը, մեր իրավիճակը վերականգնենք։ Ես էլ ձեր նման։ Գիտեք, համարյա թե ամբողջը նույնն է, պատերազմ, կորուստ, պատերազմ, կորուստ, պատերազմ, կորուստ։ Այս շաբաթ ես մի հատ հարցազրույց էի նայում։ Եվ այդ մարդը, որը երկրապահների առաջնորդներից մեկն է, որ 92 թվին էր կռվել, շովորական մի մարդ էր։ Նա մի խոսք ասեց եւ մտավ իմ աչքիս մեջը ու աչքիս մեջից դուրս չեկա եւ ուզում եմ այդ մասին խոսամ։ Ասեց 92 թվից մինչև այսօրվա օրը մենք լուրջ պատերազմ չենք ունեցել։ Բայց ասեց նայեք մեր խրամատները, որտեղ մեր զինվորները կռվում են։ Հողից ու անվադողերից, պագրիշկա, անվադողերից է պատրաստված։ Այդ նման խրամատները պատրաստում էին առաջին, ոչ թե երկրորդ, առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում։ Եվ 18 տարի ժամանակ ուներ Հայաստանի եւ Արցախի կառավարությունը, որպեսզի այնտեղ բետոնապատ պաշտպանություններ ստեղծելու։ Բայց ինչպես ստեղծեին։ Բայց Ռոբերտը 4 բիլիոն որտեղից կողանար։ 18 տարի շարունակ այս երկրում եւ ամբողջ աշխարհով սփյուռքահայությունը նվիրատվություն հավաքեց եւ ուղարկեց Հայաստան։ Անցյալ տարի ընտանիքիս հետ այցելեցի այդ Հայաստան երկիրը։ Այդ 18 տարվա նվիրատվությունը ոչ այլ ինչ է, եթե ոչ մի հատ ճանապարհ Հայաստանից դեպի Արցախ։ Ուրիշ ոչ մեկ բան։
Երբ Շուշի ենք մտնում, ասում էին, ահա իսլամական մզկիթներն ենք վերանորոգել։ Ինչի եք մզկիթները վերանորոգել։ Եթե քո աչքերով տեսնում ես, թե ինչպես են մեր ունեցած եկեղեցիները քար ու քանդ գոմ սարքել։ Ինչ ես փորձում անել։ Փորձում ես Թուրքի առջև լավամարդ լինել, փորձում ես նրա սիրտը շահել, Թուրքի սիրտը շահելը նույնա որ սատանայի սիրտը շահես։ Կա մեկ այս աշխարհի վրա, որ կարողացել է սատանայի սիրտը շահել։ Ափսոս չէր այդ դոլարներ, որ ծախսել եք, այդ անօրեն մզկիթը թող մի օր շուտ փլվեր։ Կառուցել եք, երբ այսօր մեր զինվորները մեռնում են, որտեղ կռվում են հողից ու անվադողերից պատրաստված պատնեշի հետևը։ Եվ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը նրանք լավ գիտին այդ բոլորը։ Եթե նրանք գողանում էին, Արցախի կառավարությունը ինչպես չգողանար։ Եվ այսօր մեր զինվորը կռվում են նման պայմաններում։ Եվ այս մարդը գիտեք ինչ էր ասում։ Ասում էր, եթե ժամանակին մենք բետոնապատ պատնեշ ունենայինք, որտեղ որ մենք 100 զինվոր ենք կանգնեցնում, մենք կարող ենք 10 զինվոր կանգնեցնել եւ նույն պաշտպանություն ունենալ։ Սա է տխուր ու ցավալին։ Սիրնես ես բոլորը պատում եմ ոչ թե որովհետև ուզում եմ որևէ մի կողմ արդարացնեմ։ Ոչ էլ միտում ունեմ լուտանքներ թափելու ինչ որ մեկի վրա։ Բայց հասկանում եք, երբ որ տեսնում ես, թե ինչպես են այդ ջահելները, այդ երիտասարդները, արյունաքամ մեռնում, ու այդ բոլորը անտարբերության երեսից է եղել, տեղը չես գտնում։ Ես շաբաթներ նայում էի, վստահ եմ դուք բոլորդ, ու երբեք ի մեջ հարց չեր առաջացնում։ Ինչու են այդ հողերը ու հողաթմբերը, այդ պագրիշկաները, այդ անվադողերը։ Ու երբ որ այդ մարդ ասեց, ամեն բան ինձ բացահայտվեց։ Բա ինչպես գողանար այդ անօրեն Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, ինչպես գողանային այդ զինվորների արյունը նրանց ձեռքերի վրա է, եւ նրանք Աստծո առջև պիտի պատասխան տան դրա համար։ Նրանք գիտեն, որ թուրքերը մի օր հարձակվելու են, եւ նրանք պաշտպանվելու իրավունք ունեին, եւ կարող էին կառուցել, բայց գողացան։ Եվ այսօր մեր հայ զինվոր ընկնում է ոչ միայն Թուրքի դեմ կռվելուց, նա ընկնում է, որովհետև իր սեփական երկիրը կառավարող անօրեն թշնամի Ռոբերտ Քոչարյանը գողացել է նրանց տարրական պաշտպանությունը։ Մենք վերջի երկու շաբաթները ընթերցում ենք մի առակ, որը Քրիստոս ասում է, եթե գնաք տուն, իհարկե մենք ժամանակի սղության պատճառով չենք ընթերցի, բայց ես կխաջալեմ, որպեսզի ամբողջովին հասկանաք ինչ որ ես բացատրել եմ այսօր Մատթեոս ավետարանի 13-րդ գլուխը։ Այդ առակի մասին եւ Ղուկաս ավետարանիչն է գրել եւ Մարկոսը, բայց նման մանրամասնությամբ միայն Մատթեոս ավետարանիչն է այս առակի վրա յուրահատուկ ուշադրություն դարձնել եւ պատահական չէ որ մեր մեջբերումները անում ենք Մատթեոս ավետարանիչից։ Խոսքը սերմնացանի առակներ, խոսքը 4 տեսակ սերմերի մասին էր, որոնցից մեկ ինչպես մենք արդեն կարդացինք եւ վերլուծեցինք նախկին անցյալ երկու շաբաթների կիրակի ընթացքում, մեկը որ ընկավ ճանապարհը եւ ճանապարհները եկան, կերան փչացած ծիտիկները եւ մյուսը որ ընկավ քարքարոտ եւ քիչ հող ունեցող աճեցին, բայց շատ արագ, որովհետեւ արմատները խորը չեն ընկել եւ երրորդը այսօր եւ չորրորդ տեսականիները այսօր կվերլուծենք եւ միասին կհասնենք մի հստակ եզրակացության։ Եթե քեզ այդ Աստծո խոսքը բերել ես Մատթեոս ավետարան 13-րդ գլուխ 22-րդ համարը պետք է ընթերցենք։ Ընթերցել ենք 3 տեսականի, երրորդ տեսականի սերմերը եւ երրորդ տեսականին ասում է եւ փշերի մեջ սերմածը նա է որ խոսքը լսում է եւ այս աշխարհի հոգսերը եւ հարստության խաբեբայությունը խեղդում են այն խոսքը եւ անպտուղ է լինում։ Ընկնում է փաստորեն փշոտ պայմաններում
աճում է, այնտեղ ոչ հողի խնդիր կա, ոչ ճանապարհի խնդիր կա, բայց մի ուրիշ խնդիր կա, այս աշխարհի հոգսերը, այս աշխարհի վայելքները ու հաճությունները, այս աշխարհը, որ թշնամին ու սատանան այդքան հեշտ կարողանում է իրականացնել իմ ու քո կյանքիդ մեջ։ Եվ ասում է գալիս են ու նրանց ինչ անում, նրանց այդ բարի սերմերը խեղդում, ոչնչացնում ու մնում են նրանք այնպես, ինչպես որ էին անցյալից։ Գիտեք, սիրելիներս, ես մի հատ վիճակագրություն պետք է ձեզ ներկայացնեմ Ամերիկայի մասին։ Մենք մեկ մտածում ենք, աղաղակում ենք, կանչում ենք, բողոքում ենք, խնդրում ենք, թղթեր ենք գրում, այստեղ ու այնտեղ ենք զանգում։ Գիտեք, հետևյալ վիճակագրությունը կտեսնես ու հետո ես ու դու կհամոզվենք, թե ինչ է կատարվում։ Երբ որ կարդում ես, որ Ամերիկան տարեկան մոտավորապես սա միջին հաշվարկներ են այս վերջի տարիների ընթացքում 2.9 բիլիոն հատկացումը միսիոներական գործի, այսինքն հոգևոր գործի, ասում ես, վահ, այս ինչ հրաշալի բան է, 2.9 բիլիոն, բայց դա ընդամենը պատմությանը սկիզբն է, թույլ տվեք մյուսները կարդամ։ Ասում է, it sounds good until you hear the rest of the story. What is the rest of the story? Ինչ է շարունակությունը։ Շարունակությունը կարդանք, թե American gave 8.4 billion to see movies. 8.4 բիլիոն Ամերիկայի ժողովուրդը ծախսում է, որպեսզի գնա ու կինոնկարներ դիտի։ Եվ այսօր զարմանալի չի ոչ ինձ, ոչ էլ քեզ համար, որը դերասանների ոչ բոլորը կասեմ, բայց մեծամասնությունը 80-ից 90%-ը բերաները լափառոշ բացում են եւ խոսում են ինչպես ուզում են, դա հավատքի հետ նկատմամբ լինի, երկրի կառավարիչների եւ ինչի մասին ուզում ալինի, ինչ պայմանների։ 13 billion to buy chocolate. Ամեն մեկս էլ գիտենք առանց չակլետի մարդը կարող ապրի, չէ՞։ 13 բիլիոն էս երկիրը ծախսում է չակլետ գնելու համար։ 23 բիլիոն խաղալիքներ, գեյմեր, 23 բիլիոն Ամերիկայի ժողովուրդը տարեկան ծախսում է գեյմերի ու թոյերի վրա։ 24 բիլիոն զարդարանքների, դա ադամանտ լինի, ոսկի լինի, արծաթ լինի, արտտեսական լինի, արհեստական լինի, 24 բիլիոն դոլար, որպեսզի ես ու դու լավ երևանք մարդկանց աչքի առաջին։ Իմ ու քո մասին չէ խոսքը, այս երկրի ժողովրդի մասին է։ Եվ վերջապես 58 բիլիոն դոլար մենք տարեկան այս երկրում ծախսում ենք for soft drinks, Pepsi and Coke։ Եվ միանշանակ գիտենք, որ դրանց պարունակությունը ոչ այլ ինչ է, եթե ոչ շաքար, որ ամբողջովին քայքայում է քո առողջությունը։ Եվ ամենատխուրը ու զավեշտականը մենք այս երկրում ծախսում ենք 354 բիլիոն դոլար գնանք ու դրսում ճաշենք։ Հիմի դու այս ժողովրդից ինչ-որ մի բան ես ուզում պահանջես, որ հասկանան քո ազգդ, որ այսօր կոտորվում է, սրանց համար սա է հաճույքը, սա է աշխարհը, եւ դու սպասում ունես, որ այս մարդիկը դառնան ու Տիրոջը կան, ապաշխարեն, Քրիստոսին կանչեն։ Այո, մենք էլ ենք ծախսում, բայց եթե մեր ծախսածը չափազանց է, բնականաբար մաս չի մնում Տիրոջը ու Տիրոջը գործի համար տալու, որտեվ կոչումով հոգևոր ենք մնում, բայց էությամբ ոչինչով չենք տարբերվում այս աշխարհից, ոչինչով։ Մենք մտածում ենք, որ մեր կոչումն է, ո ոչ սիրելիս, մեր էությունն է, մեր ներսի որոշումներն է, մեր հոգու կանչն է, որ որոշում է ու որակ է տալիս մեր ով լինելուն։ Եվ եթե մենք մաս ենք նման շռայլությունների, Աստված հեռու պահի մեզ, Աստված հեռու պահի։ Բնականաբար, երբ որ խոսքը վերաբերում է օգնության, նվիրատվության, մենք միշտ մեր աչքերը ու ականջները փակում ենք։ Գիտեք, մինչև վերադառնալ եւ քննել ու զննել, ուզում եմ մի հատված ընթերցել ճշգրիտ հոգևոր կյանքի ապրելակերպի մասին։ Եթե բացանես ինձ այդ գործ առաքելոց գիրքը, ասում է, երբ որ Պետրոսը ու Հովհաննեսը դուրս եկան, երբ նրանց վրա էր իջել Աստծո զորությունը, Սուրբ Հոգու
կատարելությունը, երբ որ դուրս եկան տաճար, որպեսզի իրենց պաշտամունքն ու փառաբանությունը Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն բերել, եւ այնտեղ հանդիպեցին հիվանդի ու հիվանդին բժշկեցին Հիսուս Քրիստոսի անունով, ամբողջ հավաքված նրանց հարցում հարցրեցին, եւ երբ որ Պետրոսը քարոզեց եւ 3000-ի չափ ապաշխարեցին, մկրտվեցին եւ մաս կազմեցին եկեղեցուն, սրանք ամենը վերհիշում էր եւ ընդամենը մի համար եմ ուզում ընթերցել։ Գործարակելոց 2-րդ գլուխ 42-րդ խոսքը, Acts chapter 2 verse 42. Եվ ասում է, եւ միշտ հետևում էին առաքյալների վարդապետությանը եւ հաղորդությանը, առաքյալների վարդապետությունը ոչ այլ ինչ էր, եթե ոչ Աստծո խոսքը, հաղորդությունը ոչ այլ ինչ էր, եթե ոչ այս ինչ որ Այսօր ես ու դու իրականացնում ենք, եկել ենք Տիրոջ ներկայությանը մեջ Տիրոջ անունը բերելու պաշտամունք ու փառաբանություն եւ հացի կտրելին եւ աղոթքներին։ Հացի կտրելը հաղորդության սեղանն է, աղոթները մեր շաբաթօրվա եւ ընդհանրապես ամեն մեկ աղոթ անձնական մեր տանը եւ եկեղեցում եւ մեկտեղ ենք գալիս եւ աղոթք ենք բարձրացնում։ Ինչու՞ չէ եւ այսօր եւ վաղը եւ մյուս օրը։ Մեր աղոթները հավատքով ենք աղոթում, որպեսզի երկինք բարձրանա ու Տերը շնորհ կանի ու ողորմություն։ Ուրեմն վերադառնանք մեր Մատթեոսի 13-րդ գլուխը եւ վերջապես ընթերցենք վերջի տեսակի սերմերը։ Եվ դրանք 23-րդ համարում են կարդում, 13-ի 23-ում։ Բայց բարի երկրում սերմածը նա է, որ խոսքը լսում է եւ իմանում է եւ պտուղ է տալիս, որը 100, որը 60 եւ որը 30։ Եվ սա 4-րդ տեսականի սերմերն էին, որ բարի հողում մնում են եւ աճում են եւ պտուղ են տալիս։ 4 առանձին առանձնացում բաժանում եւ այդ 4-ից ընդամենը մեկն էր, որ մնաց ու բարի պտուղ տվեց։ Բայց գիտեք ինչ, մեկ բան եմ ուզում, որ մեր ուշադրությունը դարձնենք դրա վրա։ Գիտեք, երբ որ աշակերտները, երբ որ ասում եմ աշակերտները, նկատի չունեմ 12 առաքյալները, աշակերտները, որոնք աշակերտում էին Քրիստոսի մոտ, որոնք հավատացել էին, որ նա է Աստծո միածին որդին, նրա խոսքի զորությունը եւ նրա գործելակերպի զորությունը, նրա ապրելակերպի զորությունը տեսնելով, նրանք հետևում էին Քրիստոսին հավատքով, ամեն բան չէ որ հասկանում էին, որտեղ միշտ առիթ ունեին հարցնելու եւ իրենց հավատք ինչ անելու, ավելի ու ավելի նորոգելու։ Բայց այնտեղ մենք կարդում ենք 5000, 10000 ամբողջ ժողովուրդ, որոնք հետևում էին, բայց սրտի ցավով նրանց մասին նույն կարծիքը չեն կարող հայտնել, որ նրանք հետևում էին Հիսուսին ինչով հավատքով։ Նրանք հետևում էին by the demand and a compelling։ Նրանք հետևում էին կարիքից ու երևույթները տեսնելուց։ Տեսնում են, թե ինչպես է հացերը բազմեցնում, ինչպես է նրանց ծրի կերակրում, ինչպես է նրանց մեռելները ինչ հարություն տալիս, նրանց կույրերին տեսողություն, նրանց կաղերը քայլում են ու նրանց բորոտները բժշկվում ու իրենց ընտանիքներին են վերադառնում։ Նրանք Հիսուսին հետևում էին, որպեսզի իրենց համար առնեն բարիքը ու փախնեն։ Դրա համար 10 բորոտներից ընդամենը մեկն էր, որ որակավորվեց որպես հավատացյալ, 9 գնացին ու այդպես էլ չվերադարձան։ Այդ 9-ը ինչպես թիվն ասում, արդեն ամբողջներ են, բայց այդ մեկը անհատներն են, եւ այսօր դու ես այդ անհատների մեջ, եթե ես ու դու չկորցնենք այդ անհատի արժեքը։ Բայց մեկ բան զարմանալի, որ ամեն անգամ երբ որ այս առակը կարդում ես սերմնացանի առակը, բնականաբար ամեն մեկս մարդ ենք, միսու արյուն ենք, եւ ես եւ դու եւ ամեն մեկս անմիջապես այսպիսի եզրակացություն ենք անում։ Այս 3 տեսակի սերմերը, որ թափվեցին ճանապարհին, քարերի մեջ, այդպես ճյուղերի, փշերի մեջ, դրանք բնականաբար ինչ չեն վերաբերվում։ Ես բնականաբար պատկանում եմ այդ 4 տեսականին եւ այդ 4 տեսականին եմ, որ այսօր կամ։ Բայց զարմանալի մի բան կա։ Երբ որ ամբողջն էր հավաքված, Հիսուսը առակը պատմեց։
բայց երբ որ ամբողից առանձնացան, միայն այն ժամանակ իրեն հավատացողներին սկսեց առակը մեկնաբանել։ Ու երբ որ առակն էր մեկնաբանում, նա միայն հավատացյալ, ներկա հավատացյալների հետ չէր խոսում, մենակ 4 տեսականի սերմերի մասին։ Նա բացատրում էր բոլոր տեսականի սերմերի մասին։ Այսինքն հավատացյալ լինելով հանդերձ ես ու դու ունենք, սրտի ցավով եմ ասում, ունենք այն կարգավիճակը, եթե անտարբեր գտնվենք, եթե իմիջայլոց գտնվենք, եթե մտածենք ու հույս փայփայենք, ես դե արդեն հոգևորի կոչում ունեմ, վստահեցնում եմ ձեզ։ Հողագործը, սիրելիներս, հողը իր կյանքում մի անգամ չի մշակում, չէ՞։ Պարտադիր չէ, որ հողագործ լինես, բայց համամետ կլինես։ Հողագործը մշտապես մաքրում է, դա իմ ու քո հոգևոր կյանքն է, որ այդ հողը մինչև վերջ չմաքրվի ու ամեն օր չմաքրվի ու ամեն ժամ չմաքրվի ու ամեն աղոթքի մեջ, ամեն ներկայության մեջ, ամեն հաղորդության մեջ, ամեն աստվածապաշտության մեջ, ամեն երկի ու փառաբանության մեջ չմաքրվի, այդ սերմերը ունեն վտանգ, որ դառնան ինչ այլ տեսականի սերմեր։ Այդ հողը որ չմշակվեց, այդ հողի մեջ ինչ կգնի, քարքարոտներ, այդ հողի մեջ ինչեր կաճեն, փշեր ու տատասկներ, այդ հողը ինչ կդառնա, մարդիկ կքայլեն ու կդառնա ճանապարհ ու սերմը ճանապարհի կողքին կլինի։ Հասկանում եք, մենք մեր բնազդով մտածում ենք, որ մենք 4 տեսականի սերմին ենք պատկանում, բայց զարմանալի ձևով ես ուզում եմ 13-րդ գլխի 18-րդ համարը նայես։ 18-րդ համարը եթե ուշադիր լինես, նա արդեն ամբողին պատմել էր այս առակը, բայց 18-րդ համարում հետևյալն ասում, դուք հիմա լսեցեք, դուք ումի նկատի ուներ, բոլոր այն հավատացյալներին, որոնք աշակերտ էին Քրիստոսին։ Հիմա ասում է դուք, չի ասում ժողովուրդ ամբողջ, ասում է դուք, ու հետո սկսում է այդ ամբողջ առակը սկսում է սկզբից մինչև վերջ ինչ անել, մեկնաբանել։ Եթե Հիսուսը մտածեր, որ մեզ միայն ու միայն 4 տեսականին է կարևոր, ինչ պետք ուներ ժամը վատնելու եւ իրա եւ այդտեղ ներկաներինը, որ մի անգամ եւս մեկնաբաներ բոլոր տեսականիները։ Նա հստակ գիտեր, որ մենք մինչև մեր պահը, մեր աչքերը փակելու ու հրաժեշտ տալու այս երկրին, մենք միս ու արյուն ենք ու այս աշխարհի մաս ենք, եւ մենք ընդունակ ենք, եւ մեր մեջ այդ պոտենցիալը կա, որ 4 տեսականից դառնանք մյուս 3 տեսականի սերմերը։ Ու մեր մեջ մեռնիկ ինչը, հոգու պտուղը ու պտուղները, ոմանք 30, ոմանք 60 ու ոմանք էլ 100։ Գիտեք, երբ որ Պիղատոսը Հիսուսին հարցում էր հարցնում, ասում էր, ես գիտեմ, որ դու արդար ես, մի բան ասա, մի ինչ-որ ձևով ինձ օգնի, որ ես էլ քեզ օգնեմ։ Գիտեք Հիսուս ինչ պատասխանեց։ Հիսուսը, եթե գնաս տուն ու կարդաս, Հովանի ավետարանի մեջ 18:36-ում ասեց, իմ թագավորությունը այս երկրի թագավորությունից չէ։ Եթե ոչ, ես իմ զինվորներին կհրամայեի ու նրանք կգային, ինձ կպաշտպանեին ոչ միայն քեզնից, այլ քո կայսրից ու ամբողջ աշխարհից։ Գիտեք, մենք հաճախ այո կյանքի իրավիճակներում մենք շփոթվում ենք։ Երբ որ մենք աղոթում ենք, մենք մտածում ենք, որ մեր Քրիստոսը այս երկրի թագավորն է, եւ ուզում ենք, որ անմիջապես ոչնչացնի ու հողի հավասարացնի ամբողջ Ադրբեջան իր կողքին լաշը փռի Թուրքիայի, բայց այդպես չէ Աստծո գործելակերպը։ Դա մեր մտածմունքն է, դա մեր երազն է, դա մեր զգացմունքների փափագն է, բայց Հիսուսը դեռ 2000 տարի առաջ, ինչպես Նիկոդեմոսին, ինչպես Պիղատոսին, այդպես այսօր ինձ ու քեզ է ասում. Որդիս մի շփոթվիր, իմ
ու այն թակավորությունը, որ դու պատկանելություն ունես այդ թակավորության, այս աշխարհի թակավորությունը չի։ Այո, լսում եմ քո աղոթները, այո, տեսնում եմ քո արցունքները, այո, տեսնում եմ, որ ոչ թե քո սրտից արյուն է հոսում, այլ արյուն է կաթում։ Տեսնում եմ այդ բոլորը եւ հոգ եմ տանելու, բայց մեկ բան Տերը ուզում է ինձ ու քեզ հիշեցնի, որ մեր թակավորությունը այս երկրի վրա չէ։ Այն օրը, որ մենք Քրիստոս Հիսուսին ճանաչեցինք ու հավատացինք ու կանչեցինք նրան Տեր ու Փրկիչ, մեր թակավորությունը կառուցվեց որտեղ։ Երկնքի վրա։ Եվ քանի դեռ մենք ապրում ենք այս երկրի վրա, Աստված լի արժեք այդ իրավունքը մեզ տվել է աղոթելու ու աղոթելու այսօրվա մեր կարիքների համար, վաղվա մեր կարիքների համար, բայց չկարչել, չամբողջացնել, մեր ամբողջ հավատքի կիզակետը չդարձնել։ Տեր չունեմ շատացրու, Տեր հիվանդ եմ բժշկիր, Տեր ընտանիքս, Տեր վիճակս, Տեր երեխեքս, Տեր թոռներս։ Տեր ուզում է, որ ժամանակ առ ժամանակ այս աշխարհից կտրվես ու երկնքի Տիրոջը նայես։ Գիտեք ինչ զարմանալի մի բան էր, որ սրանից 2000 տարի առաջ Պիղատոսը դարձավ այնտեղ ներկա հրեաներին, հոգևոր ու աշխարհային առաջնորդներին, ու ասեց ես այս մարդու մեջ ոչ մի մեղ չեմ տեսնում։ Եվ ով էր ասում։ Մի օտարազգի իտալացի ասում էր հրեաներին, որ իրենց սեփականը որդուն, որ ծնունդ էր առել ու մեծացել Հրեաստանում ու 33 տարի շարունակ այդ երկրում միայն ու միայն բարիք էր արել, ասեց ես սրա մեջ ոչ մի մեղ չեմ տեսնում, թողեք մեկ-երկու հատ զարկենք ու թողնենք։ Պատասխան ինչ եղավ։ Աման չենք գետնի տակը մտնենք, եթե օտարազգին տեսնում այս մարդու արդարությունը, ոչ, խելագարի նման Աստծո խոսքն ասում, խելագարի նրան աղաղակում էին, խաչը հանիր նրան։ Սիրելիներս, թույլ տվեք մի քիչ ավելի համարձակ խոսքեր խոսամ։ Այն 2000 տարվա առաջվա Իսրայելի եւ այսօր Իսրայելի մեջ ոչ մի տարբերություն չկա։ Նրանք 2000 տարի առաջ Աստծո միածին որդուն խաչը հանեցին, հանուն իրենց փառքի ու հարստությանը։ Եվ այսօր մեր հայ ազգին են խաչը հանում, միայն ու միայն հանուն իրենց փառքի ու հարստությանը։ Ուրիշ ոչ մեկ բան, ոչինչ չի փոխվել այդ ազգի մեջ։ Եվ թող իզուր ամերիկացի հոգևորները մեզ չխաբեն ու համոզեն, որ դրանք Աստծո ընտրյալ ազգն են։ Այսօր ես ու դու ենք Աստծո ընտրյալ ազգը։ Մենք ենք։ Եվ ամեն Քրիստոսին կանչողն է Աստծո ընտրյալ ազգը։ Ես Իսրայելի ժողովրդի բան չունեմ ասել, լսեցի, որ որոշ գիտնականներ այդ համարձակություն ունեցել են հավաքվել ու նամակ գրել այդ փչացած Նաթանայուի վրա, որ 6 ամիս առաջ նրան բռնել էին, հայ բանդը պետք է նետեին գողության ու ավազակության համար, ու մի անգամ եւս նորեն պլստած, ինչպես քաղաքական գործիչները սովոր են պլստալու։ Իսկ Ադամ Շիֆը լռում է, ու ուզում է համոզել, որ սիրում է մեզ հայ ժողովրդից։ Գիտեք, Հակոբոս առաքյալի թղթերի մեջ մի փոքրիկ համար պետք է ընթերցենք։ Ասում է, երբ որ լսում ես Աստծո խոսքը, լսում ես, որ մնա քո կյանքիդ մեջ եւ իրական դառնա։ James 1:22 Հակոբոս առաքյալ առաջի գլուխ 22-րդ խոսքը, բայց խոսքը անողը եղեք եւ ոչ միայն լսողներ, ձեր անձերը խաբելով։ Ում համար է գրված աշխարհի, ով ոչ, ինձ ու քեզ համար է գրված։ Ես ու դու ենք, որ Աստծո խոսքը լսում ենք։ Այսօր աշխարհը իր ականջները ու աչքերը փակել է Աստծո խոսքի ու Աստծո ճշմարտության վրա։ Եվ Հակոբոս առաքյալ 2000 տարի առաջ ինձ ու քեզ եւ ամեն հավատացյալի նկատի ունելով, եկեք մենք մեզ չխաբենք Աստծո խոսքը լսելով, այլ կատարող լինենք։ Գիտեք, վերջը որպես քարոզիչ այսպիսի մի statement-ի այսպիսի մի հասկացողության եկա,
Լավ քարոզը, այո ես որպես քարոզիչ պարտական եմ քարոզելու Աստծո խոսքի անաղարտ ճշմարտությունը, բայց գիտեք ինչ, լավ քարոզը նա չէ, որ երբ որ ժողով ավարտումը մարդիկ տուն են գնում, ոչ բոլորը, բայց ոմանք ասում են, հետաքրքիր քարոզեր, լավ քարոզեր, հետաքրքիր օրինակներ կար իր մեջ։ Լավ քարոզը գիտեք ինչա, որ ես ու դու այդ օրվա այդ նյութից մի բան ունենք, որ թողնենք ներս մտնի ու մեր հոգու մեջ հանգրվանի, մնա, որպեսզի պտուղ բերի։ Այդ դա է արդեն լավ քարոզը։ Գիտեք, եթե խոսքը ու այդ Աստծո խոսքի քարոզությունը հոգու մեջ փոփոխություն չարեց, դա գեղեցիկ ճառ է։ Եվ ամեն մարդ կարող է ինչ-որ գեղեցիկ ճառեր պատրաստի։ Բայց եթե մտավ ու հոգու մեջ մնաց, ու այդ հոգու մեջ օրհնություն, ու պտուղ, ու շնորհք ու ողորմության առիթ եղավ, դա արդեն կարող է քարոզիչ ասի, որ Տիրոջ ձեռքին գործիք ա եղել Աստծո խոսքը խոսելու։ Գիտեք, վերջի խոսքերով պետք է ավարտենք։ Հայտնության գիրք 3-րդ գլուխ 20-րդ համարը, սրտի դռան կանգնած թակում եմ։ Եթե լսես ու բացես ներս պիտի բնդեմ, ու քեզ հետ ընթրիք պետք է անեմ։ Ընթրիք մենք ֆիզիկապես չենք հասկանում, մենք միանշանակ հասկանում ենք Քրիստոսի հաղորդակցությունը, ու այդ հաղորդակցությունը մշտական մեր ու մեր կյանքի օրերի մեջ։ Քեզ կբերեմ փառավոր Հիսուս Քրիստոսի ձեռքերին։ Ամեն։